Թե այս ժամ մենք էլ հնարավորություն ունեինք գնանք Ամերիկայում մեր երեխային ունենայինք, բայց մենք նախընտրեցինք մեր հողով։ Եղել է այդ առաջնեկի սեռի իմացության արարողությանը, թե ոչ։ Չէ, մենք էդ էլ չարեցինք։ 2020 թվականից հետո մի քիչ մեզ մոտ, իմ մոտ կոնկրետ շատ բան փոխվեց։ 4 օր հացը կոկորդ հողը չէ իշտում, դա էլ ես եմ։ Դու փոքր ժամանակվանից սովորես, որ սենց քո տեմը ազատ է, քո առաջ ազատ է, որտեղ ուզում ես Արցախում կարում ես գնաս, ու մեկ էլ մի հատ պահա գալիս, որ քեզանից շատ մոտիկ որտեղ որ դու բնակվում ես, չես կարում գնաս էլ։ Ու մեր մեր Շուշի քաղաքը, շատ մարդիկ ասենք Արցախը պատկերացնում են ինչ որ շատ ահավոր, վտանգավոր մի հատ զոնա, Արցախը գնալով է ապրելու էլի։ Վաղ տարիքում կորցրեցիր հորդ եւ ողջ պատասխանատվությունը ընտանիքի ընկավ քեզ վրա։ Ես թվում է հասկանան են մարդիկ, ովքեր որ ծնող են կորցրել։ Ողջույն, ողջույն։ Թերթեմ Life-ը սկսում է իր նոր Talk Time հաղորդաշարը։ Ձեզ հետ եմ ես, Թերեզ Հովանեսյանն, ով ամեն շաբաթ հենց այս տաղավարում բացահայտել է մի շարք մեդիա դեմքերի։ Այսօրվա իմ տաղավարում եմ մանկական Եվրատեսիլ 2010-ի հաղթող արցախցի երիտասարդ երգիչ եւ նորաթուղ հայրիկ Վլադիմիր Արզումանյանը։ Բարևս։ Բարև, ոնց ես։ Լավ, դուք ոնց եք։ Նախ սկսենք շնորհավորանքով եւս մեկ անգամ։ Շնորհավորում ենք առաջնեկի միս աշխարհ գալու կապակցությամբ։ Շնորհակալ եմ։ Եվ խոսենք հենց սկզբում հենց նրա մասին, Սոֆիայի։ Ինչո՞ւ է պայմանավորված անվան ընտրությունը։ Ուղղակի այդ անունը շատ սիրեցինք, երկուսով որոշեցինք, որ պետք է մեր աղջկա անունը Սոֆիա լինի։ Իսկ զոնե իմացել եք երեխայի սերը, որ աղջիկ է լինելու։ Շատ շուտվանից, ուղղակի իմ կարծիքով դա անձնական է, մենք տենց չտեղադրեցինք սոցիալ սանցերում, որոշեցինք, որ ժամանակը կգա բոլորը կիմանան։ Այսինքն ողջ ընթացքում որևէ կերպ չի խոսվել եւ չի ակնարկվել։ Չի խոսվել, չի ակնարկվել, ով նկատել է, նկատել է, տենց, բայց ինչ որ հատուկ չենք լուսաբանել էլի։ Եղել է այդ առաջնեկի սեռի իմացության արարողությանը, թե ոչ։ Չէ, մենք էդ էլ չարեցինք։ 2020 թվականից հետո մի քիչ մեզ մոտ, իմ մոտ կոնկրետ շատ բան փոխվեց, ավելի ուրիշ ձև մոտեցա կյանքին։ Այդպիսի բաները իմ համար երկրորդական ստացվեց, քանի որ բոլորս գիտենք ինչքան բան փոխվեց մեր կյանքում, կարևորը գիտեմ առողջա, կարևորը գիտեմ լավա, ամեն ինչ մնացածը ես թվում է երկրորդական է, թե այդ շոուն սերը իմանալու, թե այդ բան, կարևորը բոլոր երեխաները առողջ լինեն։ Ինչպես է լինել նորաթուղ և երիտասարդ հայրիկի կարգավիճակում։ Շատ լավ, խորհուրդ եմ տալիս բոլոր հայ տղամարդկանց ավելի արագացնեն այդ պրոցեսը, քանի որ ամենակախծր բանը ընտանիքն է, ու կարծիքով, չգիտեմ, չեմ կարող այն ձև ներկայացնեմ, բայց մի խոսքով, ով ամուսնացել է, ով ունի երեխա արդեն, կարծիքով շատ երջանիկ է։ Խոսենք Աննայի մասին, որը արցախցի է, որտեղ եք ծանոթացել։ Մենք հենց Արցախում ենք ծանոթացել։ 2016 թվականում։ Դա այդ ամեն ինչը այդտեղից սկսվեց է։ Ստեփանակերտ քաղաքում ծանոթացանք, ճիշտ է դժվարությամբ, բայց մտենց է լինում, որ ավելի քաղցր լինի, իմ կարծիքով։ Ինչ ես հասկանում դժվարությամբ ասելով։ Դժվարությամբ սկսել եք ընկերությունը ծանոթանալ։ Հենց, հա, հենց այդ ճանապարհը, որ փնտրում էի ոնց ծանոթանալ, մի քիչ այտենց դժվար ճանապարհ էր, բայց եթե մի բան շատ ես ուզում ու նպատակ ունես, անպայման կհասնես։ Դու դրանից հետո ես գնացել բանակեսպես ասած։ Եվ ինչպես եք տարել նաև այդ բաժանումը 2 տարի շարունակ։ Դե Թերեզա ջան, անկեղծ ասած, ինչքան ստացվում էր, թե հանդիպում էինք, որ ասեք, այնպիսի բաժանում ա եղել, որ, չգիտեմ, տարի ու կես չեմ տեսել կամ մի տարի չեմ տեսել, սուտ կլինի ասա, բայց ամենայն դեպս այնպես չէ, որ ամեն օր կարողանում էի տեսնել։ Մի խոսքով, դա էլ է փորձություն, դա էլ է փորձաշրջաններ, որը երկուսով միասին անցանք։ Ես տեղեկ եմ, որ Աննան սովորել է այստեղ Երևանում, Սլավյանսկում է սովորել։ Որտեղ էիր դու այդ ժամանակահատվածում եւ այդ փուլը ինչպես էիք հաղթահարում։ Այդ ժամանակահատվածում հենց ես բանակում էի։ Ստացվում էր կամ ինքներ գալիս, կամ թեկուս որ
ծառայության ժամանակ օտպուս կալինում, օտպուսք էինք ստանում, գալիս էի Երևան, տեսնում էի, էի գնում։ Մի խոսքով այդ հենց այդ տարիներն էր։ Չեմ կարող չխոսել նաև Արցախի ներկայիս կարգավիճակի մասին։ Արցախի ճանապարհը փակ է։ Եվ այսպիսի մի հարց, երբ որ մենք խոսում ենք դերևս Եվրատեսիլի ետնաբեմում հանդիպեցինք և պայմանավորվեցինք հարցազրույցի համար, ասում էիր, գամ հարցազրույցի, որ հասցնեմ գնամ Արցախ, այնտեղ պետք է դիմավորեի իրամանորը, պատկերացնում էիր, որ կլինի ստեղծված իրավիճակը։ Անկեղծ ասած չէի պատկերացնում, բայց ունենք այն, ինչ ունենք։ Մենք ընդհանուր ձեր ասած ձևով հենց իմ պլանները հենց այդպես էին, որ միանգամից Եվրատեսիլից հետո անմիջապես տեղափոխվեի Արցախ, մայրը այնտեղ է բնակվում, նայի տեսնեի, այս ամեն ինչը սենց խառնվեց իրար, բայց հույս ունեմ ամեն ինչ լավ կլինի, մի խոսքով ես էլ երևի փորձում մեզ, մեր ժողովրդի համար մի հատ սթափվենք, մի հատ հասկանանք, մի խոսքով Աստված առաջ, ինչ ասեմ։ Կան կանխատեսումներ, որ մոտ ժամանակաշրջանում ճանապարհը կբացվի, ինչ ես դու կարծում։ Են ինչ մենք ընդհանուր կարծում ենք, մտածում ենք, որ կբացվի, սպասում ենք, որ կբացվի, որովհետև մի տեսակ այսպես չենք սովոր, մի տեսակ շատ խորթ է այս վիճակը, որովհետև ինչ ծնվել մեծացել եմ, 24 տարի ապրում եմ, այսպիսի կարգավիճակ համենայն դեպս չեմ տեսել, չեմ զգացել, միգուցե փոքր ժամանակ ավելի դժվար պահեր է եղել, բայց չեմ կարծում այդպես է եղել, ու ամենադժվար ճակատագրական պահերը այսօր այս վիճակն է, շատ եմ ուզում ամեն ինչ կարգավորվի, խաղաղություն լինի, որպեսզի ապրենք համ Արցախում, համ Հայաստանում, գլուխներս բարձր։ Ինչ ես կարծում կամ ինչ որոշում ունես, երբ որ բացվի ճանապարհը, դու նախատեսել ես Աննային և Սոֆիայի հետ տեղափոխվել Արցախ, թե մայրիկդ կգա Երևան։ Թերեզա ջան, ընդհանրապես մեզ համար բան չի, էլի Արցախ, շատ մարդիկ ասենք Արցախը պատկերացնում են ինչ որ շատ ահավոր, վտանգավոր մի հատ զոնա, որտեղ որ մեզ համար մենք կոնկրետ մենք մեր ընտանիքով ամիսը մի անգամ մի շաբաթով Արցախում ենք լինում։ Ուզում եմ ասեմ, մեզ համար տենց ինչ որ խոչընդոտներ չկա, գիտենք, որ այս ամեն ինչը սենց գնում ես ճանապարհին, սիրտը ցավում ա, բայց դա այդ մեկտեղ գիտես, որ կա Արցախը, պետք է գնաս, Արցախը գնալով ա ապրելու, էլի Արցախը, գնալ ի նկատի ունեմ Արցախում ապրելով, հիմա տվյալ պահին ես իմ գործունեությունը չեմ կարող Արցախում անեմ, քանի որ բոլորս գիտենք Հայաստանում այս երկարվեստը, շոու բիզնեսը ընդհանրապես, բայց մի խոսքով ես մաքսիմալ փորձում եմ Արցախում լինեմ, մաքսիմալ փորձում եմ Արցախի կողքին լինել, հենց ոնց ասեմ, դրա համար ամիսը մեկ անգամ համ գնում եմ Արցախ, համ իմ ծնողին եմ տեսնում, համ Արցախում եմ լինում, վայելում եմ այդ օրերը ու միշտ էլ շարունակական ա լինելու։ Բայց մայրդ մշտական բնակություն է դեպքում։ Այո, մայրս քաղաք Ստեփանակերտում է ապրում։ Պայմանավորված իրավիճակով ես ճիշտ հասկացա, որ այստեղ ես հիմնականում ծավալում քո գործունեությունը, ինչով ես զբաղվում այստեղ։ Երկում եմ, այնպես չի, որ նոր եմ Երևանում ապրում, ես հենց անմիջապես բանակս բրցա, ոնց են ասում, տեղափոխվեցա, զորացրվեցի, տեղափոխվեցի Երևան, նոր չի էլի, որ Երևանում է, մարդիկ կան ասում են, բան, դու մտածում են, որ ես դեռ Արցախում եմ ապրում, ապրում, հոգով սրտով Արցախում եմ ապրում, բայց հիմա արդեն շատ շուտմանից Երևանում եմ լինում, ստեղ եմ։ Ինչով է պայմանավորված քո կարծիքով այդ տարանջատումը, Ղարաբաղցի, Հայաստանցի, Ղարաբաղցի։ Ես շատ եմ լսել այդ տարանջատումը, անկեղծ ասած ես ոչ ընդունում եմ այդ տարանջատումը, ոչ ինչ որ փորձում եմ շարունակել այդ թեման, մարդ կա մի հատ, չգիտեմ, իր կյանքի ընթացքում ուրիշ տեսանկյունից այդ ամեն ինչը տեսել, տարանջատում ա, մարդ կա չի անջատում, բայց ես կասեմ այն, որ դա մենակ վնաս ա տալիս, ուրիշ ոչ մի բան, դրանով մենք իրար ոնց որ, չգիտեմ, թշնամանանք, մեզ պետ չի էլի, մենք մի ազգ ենք, մի գաղափար ունենք։ Պատերազմից հետո երբ ես առաջին անգամ գնացել Արցախ։ Պատերազմից հետո առաջին անգամ եկել եմ Հայաստան, ոչ թե Արցախ եմ գնացել։
Պատերազմի ամբողջ ընթացքում Արցախում եմ եղել։ Պատերազմը կանգոտում, թե քաղաքում ես։ Հենց մեր քաղաք Ստեփանակերտում։ Ինչպիսին էին հույզերը այդ ժամանակահատվածում, ինչքան էլ մենք պատմում ենք, տեսնում ենք լուսանկարներ, հոլովակներ, միևնույն է, այնտեղ ներկա գտնվելով պատկերացումները այլ են։ Ահա, դե Թերեզա ջան, ինչ ասեմ։ Պետք է տեսնես, որ զգաս կամ չգիտեմ, տենց այդպիսի էմոցիաները չես կարա փոխանցես։ Իմ կարծիքով ես ինչ տեսել եմ, չգիտեմ, 0.1% կստացվի երևի փոխանցեմ, ինչ եմ տեսել, ինչ եմ զգացել։ Մի խոսքով շատ վատ էջ է, էլի եկեք թերթեն կառնցնենք առաջ։ Ինչպիսին է Արցախը հիմա։ Այդ նույն տրամաբանությունն է գործում, մենք տեսնում ենք հոլովակներ։ Իդեպ շատ ողջունելի է, որ բացվեցին նաև որոշակի էջեր սոցիալական ցանցերում, որոնք ակտիվ պատմում են ինչ է կատարվում Արցախում, ինչպես է կյանքը, նաև շատ երիտասարդներ սկսեցին ինչ-որ բլոգեր վարել պատմելով, բայց կցանկանամ նաև դու պատմես մի շատ քո հարազատներ, ընկերներ, ծնողդ այնտեղ է, ինչ է կատարվում հիմա այնտեղ։ Հիմա այս պահին կոնկրետ տես չեմ կարող ասել այս պահին ինչ է կատարվում, քանի որ մեկ այնչքան պատմեմ, ես ինքս պետք է տեսնեմ, զգամ, որ ավելի անկեղծ փոխանցեմ այդ ամեն ինչը, բայց մարդիկ ապրում են, մարդիկ ուժեղ են, մարդիկ պայքարում են, չգիտեմ, այդ ապրանքատեսակների քչությունը, թե այդ նման բաները, դա իմ կարծիքով մենք կարող ենք հաղթահարել, էլի, այդ դրանից ավելի, իմ կարծիքով ավելի դժվար պահեր են եղել մեր ազգի առաջ կանգնած, սենց իմ կարծիքով կդիմանան, որ նա դիմանում են ու շատ ուժեղ են։ Ես անձամբ ում հետ խոսում եմ, բոլորն էլ ասում են, որ Աստված առաջ, մենք դիմանում ենք։ Կա օրինակ մոտեցում, որ կհայաթափվի Արցախը, երբ որ բացվի ճանապարհը, թե Արցախցին կմնա Արցախում։ Թերեզա ջան, ինչպես միշտ ամենտեղ, իմ կարծիքով, եթե ճանապարհը բացվի, կլինեն մարդիկ, որոնք որ կտեղափոխվեն, կգնան, ես ինչ որ կարծիք չեմ ուզում, էլի, ինչ որ գնա հատական տալ, տենց, բայց հաստատ մնալու են էլի արցախցիները։ Ոնց կարողա չմնալ, ուզում եմ ասել։ Կլինեն, իհարկե, մարդիկ կլինեն, որ իրենց էլ այդ հողի վրա չեն տեսնի, կպատկերացնեն այլտեղ, բան, չգիտեմ, մի քիչ հա Արցախում հիմա սենց այդ ոնց են ասում, այդ դավլենին շատ է, մի քիչ նու հա էլի այդ ճնշումը շատ է, ասենք թշնամին փորձում ամեն ինչ անի, որ դու Արցախը թողես գնաս, բայց այնպես չէ էլի, որ տենց հեշտ է թողել գնալը։ Մի այսպիսի դրվագի եմ նաև ուզում անդրադառնալ, որի միջով նաև ես եմ անցել։ Արցախցի լինելով հանդերտ ամենաբարդ իրավիճակը Շուշիի կողքով անցնելն է։ Ես գիտեմ, որ դու հիպերեմոցիոնալ անձնավորություն ես, բայց ինչպիսին էին հույզերը նաև վերջին շրջանում, վերջին շրջան ասելով նկատում եմ հենց պատերազմից հետո վերջին տարիների ընթացքում այդ տեղով անցնելիս։ Դե իհարկե շատ վատ է, որ դու փոքր ժամանակվանից սովորես, որ սենց քո դեմը ազատ է, քո առաջը ազատ է, որտեղ ուզում ես Արցախում կարում ես գնաս, ու մեկ էլ մի հատ պահ գալիս, որ քեզանից շատ մոտիկ որտեղ որ դու բնակվում ես, չես կարող գնաս էլ, ու մեր կամ մեր Շուշի քաղաքը, եթե մենք սենց հավաքվենք, խեմ ոնց են ասում, խելքներս, գլուխներս հավաքենք, փորձենք ավելի ճիշտ ապրենք, փորձենք ավելի սենց պարզ լինենք մեկս մյուսի նկատմամբ, կարծիքով մի օր կարող նաև էլի գնանք նույն Շուշի։ Չեմ ասում պատերազմով, չեմ ասում, ես ինչ-որ տարբերակներ չեմ ասում, բայց ուզում եմ ասեմ, մենք մեզ պետք է պորոսել մի հատ սթափվենք։ Ես ուզում եմ նաև, քանի որ դու ինքդ խոսեցիր ծառայության մասին, ես տեղյակ եմ, որ դու ընտանիքի հետ մեկնել էիր Միացյալ Նահանգներ, ինչպես կայացվեց որոշումը, որ առհասարակ Արցախը հայրենի հիմա չդնեմ տարանջատում, բայց ավելի կպած է, որ եթե կարելի այդպես ասել, ինչպես կայացվեց որոշում, որ գնալ լրիվ այլ պետություն, որը լիովին տարբերվում է բարքերից, քանի որ Արցախը առաջ կանգնած այդ ինքնորոշման խնդիրն, ավելի պահպանողական են այնտեղի մարդիկ, գնալ Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Ահա, մենք գնացինք ընտանիքով, դե լավ էր իհարկե, Ամերիկան լավ տեղ է, շատ բոլորը նամանավատ, մեր հայերը շատ են սիրում Ամերիկան, բայց
շատ շատ բաներ կար, որ պակաս էր։ Ինչ կարանձնացնես, եթե մտաբեր ես այդ ժամանակաշրջանը։ Դե եթե դու քո հողը սիրում ես, դու արդեն դա պակաս է, արդեն պակաս է, որ դու ուրիշ տեղես չես կարում այդ ամեն ինչս կաս տեսնես։ Չգիտեմ, թե կուզ մի հատ փողոց լինի, որ այդ փողոցով դու հակայլում էիր ու այդ փողոցն ես դու կարոտում, դու մարդկանց ես կարոտում, քո հարազատներին, հա, կյանքը լավ է, բան, բայց մենակ, տենց, չգիտեմ, էլի, ես օրինակ լավ է մի քիչ վատ վիճակ, ավելի, տենց, չգիտեմ, այդ ձևի լավ չլինի կյանքը, քան լավ լինի, բայց հեռու լինեմ այնտեղից, որտեղ մեծացել եմ, որտեղ ընկերություն եմ ձեռք բերել, որտեղ ամենահարազատներս են։ Դա մենակ Արցախի մասին չի, դա ընդհանուր Հայաստան Արցախի մասին, ես որ ասում եմ, տեղափոխվել եմ հետ եմ եկել, համ Արցախ, համ Հայաստան։ Շտարանջատենք հայերին և այլ ազգիներին այս հարցի շրջանակներում, որ ուզում եմ տալ, շատերը ձգտում են գնալ Միացյալ Նահանգներ, բանակի հարց կարգավորել, ստանալ քաղաքացիություն, մի շարք հայտնիներ, օրինակ նաև ռուս, գնում են Միացյալ Նահանգներ, այնտեղ լույս աշխարհ են բերում իրենց առաջնեկին եւ այլն հայերի շրջանում էլ եւս տարածված է մշակույթն, այսպես ասած, քո պարագայում իրավիճակը լիովին այլ էր։ Թերեզա ջան, մենք էլ հնարավորություն ունեինք գնալ Ամերիկայում մեր երեխային ունենայինք, բայց մենք նախընտրեցինք մեր հողը։ Իսկ քո պարագայում դու վերադարձար եւ ես վերադարձա Ամերիկայից, գնացի բանակ, ծառայեցի, մնացի Արցախում, Հայաստանում։ Հիմա միակ խնդիրը այն է, որ ճանապարհը փակա, թե չէ կարող այսօր մենք հենց այսօր չհանդիպենք, Արցախում լինեի, ուզում եմ ասեմ։ Իմ հող տես հետ եմ ես գալիս, գալիս ու խոսք եմ ես տալիս, որ քո զինվոր եմ դառնալու սուտով։ Շատ տղան ես, կյանքի լավագույն տարիներն առանձնացնելիս հենց խոսում եմ բանակային տարիների մասին, բանակային ընկերները ըստ մի շարք արկանսերի ներկայացուցիչները այլ են, որովհետև այդ պայմանները, ինչպես է անցել քո ծառայությունը։ Շատ լավ հիշողություններ ունեմ, շատ լավ ընկերներ եմ ձեռք բերել, շատ լավ մարդիկ եմ ձեռք բերել իմ կյանքում։ Դե ծառայությունը էլի համ դժվար, համ որ օրկա այդքան դժվար չի, օրկա շատ-շատ դժվար, ու նորմալ է, դա այդպես է, կարևորը ինչ ես ձեռք բերել, դու եթե դու կարողանում ես ծառայության ժամանակ ձեռք բերես թանկ մարդիկ քո կյանքում, որ այդպես ասացված կարելի երկու տարի ծառայում ես, սաղ կյանքդ պատմում ես, էլի, տենց, իսկ իրականում տենց ասացված կա, մենք մեր ծառայակից, իմ ծառայակից ընկերներով, որ հավաքվում ենք, եթե ստացվում է, էլի, իհարկե բոլորը չեն ապրում Հայաստանում, մարդիկ կան արտերկրում են արդեն ապրում, բայց որ ստացվում է, հանդիպում ենք, այնքան բան ունենք հիշելու ու շատ քաղցր են այդ օրերը։ Դու վերադարձար եւ որոշակի երաժշտական տևական դադարից հետո եկար երգով։ Ահա։ Առասել քո երաժշտական կարիերայում երաժշտական դադարները շատ են։ Շատ են, այո։ Ինչով է դա պայմանավորված։ Թերեզա ջան, դա կյանքի, ես չեմ կարող դա հայրենիքի այդպես ճգնաժամանին ինչ որ անհարմար պահի երգեմ, էլի, այսինքն չեմ վիրավորում մնացածին կամ ինչ որ մի բան, բայց պահ կա, կարող է սիրտս չուզի ընդհանրապես երգեմ, ու դա նույնը հենց պատերազմից հետո էլ է, այդ վիճակն ա եղել ինձ մոտ, մարդիկ կային, որ իրենց մոտ ստացվում էր պատերազմի ժամանակ երգեին, տեսալովակներ ունենային, ես իրենց ընդհանրապես բան չեմ ասում, դա էլ ա պետք, կոնկրետ ես իմ մասին խոսում եմ, ես 4 օր հացը կոկորդովս չէ իշտում, դա էլ ես եմ, ուզում եմ ասեմ, եթե տենց ուրիշ ձև եմ ես այդ ամեն ինչը ընկալում, ընդունում, բայց Աստված առաջտար համար ուզում եմ խաղաղություն լինի, ուզում եմ ես երգեմ, ուզում եմ որպես ինչ չկարոտեն, չթողեմ կարոտեն, մի խոսքով խաղաղություն լինի, մենք ամեն մեկս մեր գործը, մեր արվեստը շարունակենք։
Մարենայի հաղթանակի շնորհիվ Եվրատեսիլի եկավ Հայաստան, ոսենք այս շրջանի մասին։ Ինչպես էին հույզերը, երբ որ դու նաև ամենասկզբից գանք, մասնակցեցիր բացմանը Եվրատեսիլի, որը Հանրապետության հրապարակում էր։ Լավ էր տրամադրությունը, քանի որ երկար ժամանակ չեմ երգել, երկար ժամանակ այդպես ակտիվ չեմ եղել, այդ օրը զգացի, որ մարդիկ կարոտեցին ինձ, ես էլ եմ անկեղծ կարոտել այդ վիճակը, այդ երկար ժամանակ, որ չես երևում, հետո երևում ես, զգում ես դիմացին այդ ինչ ապրումներ է ապրում, դու էլ ես այդ ապրումներից նոր ապրումներ ապրում, մի խոսքով շատ դրական, շատ լավ էմոցիաներ էր, համ ես ստացա, համ ես տվեցի։ Ինչպիսին էին տպավորությունները հենց Եվրատեսիլի ելույթին, երբ որ դու դուրս եկար քո այդ կարմիր փողկապով և երգեցիր հանրահայտ երգը։ Շատ լավ էր, մինչև դուրս գալ արդեն զգում էի ոնց են երգում այդ։ Այդ աուրան զգում էի, որ մարդիկ սպասում են այդ պահին, մի խոսքով փորձեցի տալ այդ էմոցիաները ինչին, որ սպասում էին բոլորը։ Բայց ինչպիսին էին տպավորությունները հենց այդ մասշտաբի հանդիսատեսի առաջ, գրեթե նույն հագուստով փորձել էին այդ մոտիվներով ստանալ հագուստը։ Թերեզա ջան, այդպիսի շատ հանդիսատեսը իմ համար նորություն չէ, ես սովոր եմ դաժե, որ ավելի քիչ հանդիսատեսա լինում, մի տեսակ ավելի եմ կաշկանդվում, ոնց որ սովորած լինեմ, որ շատ պետք է լինի հանդիսատեսը, չգիտեմ, այդ աուրան, այդ ավելի շատ հանդիսատեսի, այդ աուրան ինձ ավելի այն, որ էմոցիա տալիս է լինի, մի խոսքով, շատ լավ էր, շատ ամեն ինչ փայլուն կազմակերպված էր, ճիշտ է, դժվար այդպիսի, շատ դժվար այդպիսի այդպես մասշտաբային միջոցառում կազմակերպելը, բայց մեզ մոտ ստացվեց։ Ինչքան էին տևում փորձերը, ես նաև փորձերից մեկին եմ ներկա եղել և դա ահռելի աշխատանք իրականում։ 7 օր, երևի ամեն օր, այսինքն մի քանի ժամով փորձ, մի քանի անգամով։ Կգնահատես նարեի ելույթը, որը ներկայացրեց։ Շատ լավ, իսկականի շատ լավ, ապրի այդ աղջիկը, ապրի այդ թիմը, ընդհանրապես ամեն ինչ փայլուն էր։ Ես անկեղծ, ես շատ հավանեցի։ Իսկ Ֆրանսիայի հաղթանակը, դու օրինակ… Դելի շնորհավոր։ Դեթե լինեի ժյուրիի կազմում կհանձնեի։ Ես կուզեի Նարեն հաղթել, ոչ թե որ հայա կամ… Աշանի։ Շատ լավ համ երգում, համ շատ լավ աղջիկ է։ Իսկ ինչ կասես Մալենայի մասին, ում շնորհիվ հաղթանակը եկավ Հայաստան։ Էլի շատ լավ աղջիկ է, էլի ինչքան հասցրել եմ ծանոթանամ, ինչքան հասցրեցինք շփվենք, չեմ ասում շատ երկար շփվեցինք, բայց էլի ապրի ինքը, որ հաղթանակը բերեց Հայաստան։ Ուզում եմ գնանք անցյալ 2010 թվական և փորձես վերհիշել քո հույզերը մանկական Եվրատեսիլի մասնակցության ժամանակ։ Հենց հայտարարվեց, որ դու ես ներկայացնելու 2010 թվականին Հայաստանը։ Ահա։ Այդ պահը ինձ զգացի, Թերեզա ջան, ես այդ իմ հենց կոնկրետ որտեղ որ փորձում ենք լինել, որտեղ որ փորձում ենք մասնակցել, գնում ենք մենակ հաղթանակի հետևից։ Մարդիկ կան կարող այդքան լավ չէ ընկալ են իմ ասածը, որտեղ դա մենտալիտետի հարցերը, մարդկա կյանքում տենց չի կարողացել ապրի, իրա մեջ այդ ստեղծի, մենք մեր թիմով կոնկրետ նպատակ կա, պետք է հասնենք, վսյո, կյանքում չի եղել, որ ես բեմ բարձրանամ, ինչ-որ շարժում գծած լինի, որը շարժումը պետք է անեմ ես, ես ինչ զգացել եմ, արել եմ։ Այդ տարիքից սկսած։ Այդ տարիքից, դրանից փոքր ժամանակվանից սկսած։ Ինչպիսին էին տպավորությունները Հայաստան վերադառնալուց հետո, երբ որ դու ընդամենը քանի տարեկան էիր ժամանակահատված, 10… Որտեղից վերադառնալուց… Երբ որ եկաք Եվրատեսիլի 13 տարեկանում, երբ որ դու գալիս ես և ամեն անցորդ քեզ ճանաչում են, այն ժամանակ դեռ չկային սոցիալական ցանցերը, ինչպիսին էին տպավորությունները։ Շատ լավ, շատ լավ, պահ կա ու չես ուզում քեզ ճանաչեմ, որ հանգիստ լինես, բայց
Լավ, հիշում եմ, ինչ հիշում եմ, ասում եմ, շատ լավ է, մի խոսքով սաղ սիրում էին, ես էլ եմ սաղին սիրում, մի խոսքով հրաշալի էմոցաներ էր, հրաշալի օրեր էին, հուսով եմ էլ իտենց կլինի. Կա այսպիսի մի խնդիր այս ոլորտում, թե հայաստանյան դաշտում, թե միջազգային դաշտում, բոլոր են արտիստները, որոնք վաղ տարիքում են ձեռք բերել հայտնիություն, և հայտնիությունը դա մի իրավիճակ է, եթե դու ցկտում ես այդ իրավիճակին, այդ փառքի վայելքի պահն է այսպես, ասպես երիտասարդ տարիքում կամ փոքր տարիքում, դեռ լավ չես շոշափում, լավ չես հասկանում, և հետագայում կա մի այսպիսի մեծ վտանգ, և փորձ այդպես է ցույց տալիս, որ ժամանակի ընթացքում այդ երեխաները հայտնի մարում են, կորում են, անհետանում են, դուրս են գալիս ոլորտից, կորցնում են իրենց ճանաչելիությունը, ինչ ես կարծում, դու բախվեցիր այդ խնդրի։ Թե բնականաբար դժվար է, ճանապարհ էլի պետք է անցնես բնականաբար, էլի մարդկա մի կողմ է քաշվում, այդ ճանապարհից մարդկա փորձում է էլի մնալ, մի խոսքով դա էլի կյանքի ճանապարհ է, որը սպասվում է անցնել, մեր դիմաց կա այդ ճանապարհը, մենք այդ ճանապարհի մեջ ենք, մենք մեր դեռ կասենք, ունենանք մեր տեղը, Եղել է ավելի հետաքրքիր, հա։ Դուրս գալ ոլորտից, չստացել երաժշտության, երբ եղել այդ փուլը։ Մի քանի անգամ եղել է, մի երկու անգամ, մեկը որ հայրս մահացավ դրանից հետո 2015 թվականին, հետո այս պատերազմից հետո էլի ուղղակի երգելս չէր գալիս էլի, բայց մեկա դու հասկանում ես, որ պետք է երգես, դա քոնն է, պետք է շարունակես, ինչքան էլ դժվար լինի, ինչքան էլ պետք է շարունակես, մի խոսքով, ես պետք է շարունակեմ, տենց եմ հասկանում։ 2015 թվականին դեռևս քո ակտիվ շրջանն էր, այսպես ասած, երգեր, դու նաև եկել էիր երգի պետական թատրոն, դեռ կխոսենք դրա մասին, և օրեր անց եղավ այդ պատահարը։ Հա։ Ես կցանկանամ նաև խոսենք այդ շրջանի մասին, երբ վաղ տարիքում կորցրեցիր հորդ, և ողջ պատասխանատվությունը ընտանիքի ընկավ քեզ վրա։ Դա այնպես թեմա է, չէի ուզի խոսենք, դա ինձ թվում է հասկանալ են մարդիկ, ովքեր որ ծնող են կորցրել, այդպես ասեմ, մնացածը ինչ-որ ավել բան չկա ասելու, էլի ճիշտ հասկացեք։ Շուտ մեծանալու խնդիր եղել է։ Դա խնդիր չի, դա արդեն պարտավորությունը, դու որ պետք է շուտ մեծանաս, քո առաջ այդ կյանքի մարտերը ավելի է, ոնց որ շուտ հասնում, պետք է դիմակայես, պետք է առաջ գնաս։ Երաժշտական քո պրոդյուսինգով զբաղվում էր հայրդ, եթե չեմ սխալվում, հետո ինչպես կարողացար այլ մասնագետների հետ աշխատել։ Ուելի դժվարությամբ, բայց ունեմ այսօր այնպիսի մարդիկ իմ կողքին, որ Աստծուն շնորհակալ եմ այդպիսի թե մասնագետ, թե որպես մարդ իմ կողքին լինելու համար։ 2015 թվականին, երբ եկել էի երգի պետական թատրոն, ի մեջ տպավորվել է մի գաղափար, որ դու այդպես վստահ եկել էիր այն գաղափարով, որ ամեն ինչ առջևում է, և դու պատրաստվում ես նաև Հայաստան բերել մեծերի Եվրատեսիլի հաղթանակը։ 2020 թվականին ժուրիի ձայներով Եվրատեսիլը պետք է ներկայացներ Աթենան, բայց հեռուստադիտողների և առցանց քվեարկության արդյունքում բոլորն ընտրել էին քեզ, այսպես ասած, ձայների մեծ հեռուստությամբ։ Անցել է որոշակի ժամանակ, և սառն են հույզերդ, այդպես ասած, ես տեսել եմ կարճ մեկնաբանություն քեզանից, բայց կցանկանամ մի փոքր ավելի ընդհանրական խոսեմ։ Ինչպես էին քո տպավորությունները, երբ որ հեռուստադիտողը ցանկանում էր քեզ տեսնել և վստահել էր քեզ այդ ամենը։ Կարծիքով կարևոր ինձ ժողովուրդը սիրում է, ես իրանց եմ սիրում, մնացածը ինձ համար անկեղծ երկրորդական է էլի, իրական շատ երկրորդական է մնացած էլի։ Ինչ ես կարծում, ճիշտ որոշում էր այդ տարի չմասնակցել Եվրատեսիլին։ Ես կարծում եմ, որ այդ տարի ընդհանրապես Եվրատեսիլ չեղավ էլ, ընդհանրապես չեղավ, թե վերև աստված կամ, ի գուցե երևի
սխալ որոշում են կայացրել, դրա համար եւ արդեսիլ չեղավ, թե ընդհանրապես այդ թեման ես սենց այդ edge-ն էլ եմ թերթել, անցել, դա էլ ա պետք, էլի դու մարդում ճան, մարդկանց ճանաչես, ուզում եմ ասել։ Երբևէ կմասնակցես։ Չգիտեմ, չեմ կարող ասել։ Առաջ որ դու պետք է հաղթես։ Եթե մի եթե պատրաստ լինի ընդհանուր Հայաստանի Հանրապետությունը հաղթելու, միգուցե։ Ինչ կարծիք ունես այս տարվա պատվիրակի մասին, Հայաստանը ներկայացնող բրունետն է ներկայացնելու Հայաստանը այս տարի։ Ես անձամբ չեմ ճանաչում, բայց շատ լավն է ինքը, իմ կարծիքով։ Ինչպես կգնահատես նրա վոկալային տվյալները, բեմական։ Շատ լավ, մնում է օրգանային։ Ինչով ես զբաղվում դու հիմա, երբ կլինի կոնսերտ հորևակը, երգը դու նաև վերջերս հանեցիր այդ տարբերակ Եվրատեսիլյան երգի։ Տերեզա ջան, մոտ ժամանակներս միջև ամառ ին կարծիքով կհանձնեմ նոր երգ, նոր տեսահոլովակ, ավելի հետաքրքիր գույների մեջ։ Ինչ ասեմ, ամեն ինչ լավ լինի, խաղաղություն լինի, մնացածը արագ տեմպերով երգեր կհանձնեմ բոլորի դատի։ Շատ լավ, այսինքն դու այդպես մեծ թափով վերադառնում ես դաշտ։ Անպայման։ Հաղորդման վերջին հատվածում ես ունեմ մի քանի բլից հարցեր, որոնք կարճ են, դու կարող ես պատասխանել երկար եւ ինչպես ցանկանաս։ Մարդկության պատմության լավագույն երգիչը։ Steve Wonder։ Կա քայլ, որի համար զղջում ես։ Չէ։ Ինչ է քեզ համար հաջողությունը։ Հաջողությունը ինձ համար է շատ կարեւոր։ Իսկ որն է բանաձևը հաջողության։ Երևի ձգտես, երևի ձգտումը։ Իսկ ինչ է սերը։ Ամենակարծերը։ Ինչպեսին է Հայաստանի ապագան քո աչքերով։ Ուզում եմ լավ լինի։ Ինչ կասեիր փոքրիկ եւ 13 տարեկան Վովային։ Կնկարվեի հետ։ Շնորհակալ եմ շատ հրավերն ընդունելու համար եւ ես եմ շնորհակալ։ Ուզեմ հիշեցնել, որ մենք գտնում ենք Evergreen Photo Studio-ն, որը հրաշալի վայր է տեսանկարահանումների եւ նկարահանումների համար։ Այստեղ կարող եք գալ ձեր անձնական օպերատորների, ինչպես նաեւ օգտվել Evergreen-ի ծառայություններից։ Այսօրվա համար այսքանը, մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Bye.